Պոն Սարգսյան, ինչպես հակնի արտակարգ դրվչան խիստ ռեժիմ սահմանված եւ այս օրերին այն հարցն է քննարկվում թե քաղաքացիները որքանով կհետևեն այդ ռեժիմին, մասնավորապես այն խստացումները որ արվելին, որքանով են ըստ ծես պահպանվում։ Դուք ինքներդ եք եկեք նաեւ մարզում, որտեղից են տերվելք ինչ վիճակ է ու նաեւ մայրաքաղաքում որքանով որ հետևում եք ըստ ծես քաղաքացիները իսկապես կարողացան բարետատան հորդորներին հետևել։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ճիշտ ասած երկու ժամ առաջ Երևանի փողոցներով պատտվել եմ հետ անիվով եւ դրա մասին նաեւ վիդեո հոլովակ եմ պատրաստել, ինչը դերադրել եմ իմ աջում եւ այդ վիդեո հոլովակից բարձդեդառնում որ մեր քաղաքացիները հետեւում են բոլոր համանախակումներին եւ շատ հատուկ ենք մարտկացի հնարավոր տեսնել Երևանի փողոցներում, բոլոր զվարճանքի վայրերը, բոլոր ոչ միայն զվարճանքի վայրերը, այլ զվա համարյա ամեն ինչի դեպքում packages-ի սննդի օբյեկտներից եւ դեպատներից ինչը ցույց է տալիս, որ այո մեր քաղաքացիները հետեւում են բարեդատան որոշումներին կոչերին եւ շատ քաղաք կաղա, քաղաքական բարձր դիտարկում են ցուցաբերել Վանսարքսյան օրեր առաջ Բարգավաճ Հայաստան քուսակցության ղեկավարն ասաց, ինչու պետք է վճարի ինքը որպես սեփականատեր ընկերությունների աշխատակիցներին հարկադիր պարապուրտի համար, որ նրանք այդ շրջանում չեն գնում աշխատանքի, հետո տեսանք, որ նաև կառավարության կողմից որոշակի քայլեր կան, այսինքն փաթեթներ են կազմվել, եւ նաև այն անձին, ովքեր հարկադիր պարապուրտի մեջ են դնելու որոշակի խմբերի դրամադրվելու է աջակցություն, որոշ չափով ամսական գումար, ինչպես է գնահատում սա, եւ ի՞նչ է կարծում ամեն դեպքում պետք է ամբողջ պետությունը հո գործարարների տնտեսվարողների վրա պետք է որոշչափով բերելինի նաև Շատ շնորհակալ եմ հարցի համար։ Այսօր կառավարության արտահերտ նիստում քննարկվել է եւ Հավանությանի արժանացել կորոնավիրուսի տնտեսական հետևանքները չեզոքացնելու ուղությամբ ընթոված 8-րդ միջոցառումը եւ ես շատ եմ կարևորում այս միջոցառումը եւ ուզում եմ ավելի մանրчելի լեզվով խոսել այդ միջոցառման վերաբերյալ։ Ուրեմն այս միջոցառումը իրենից ինչ է ենթադրում Միջոցառման նպատակն է օժանդակել massնավոր հատվածում աշխատող աշխատող աշխքակատարիներին եւ անաձեռնարկատերերին, massնավորապես յուրանոստներում եւ յուրատներում աշխատողներին, Հզբոս Շորիցյան ծառայություններ մատուցող องค์կերություններում աշխատողներին, Վարշավի յուրանոստներում եւ գեղեցկության սրահներում աշխատողներին, Մարաթախ հրավիճի ծառայություններ մատուցողներին, ինչը մոլերում աշխատողներին բացառությամբ նրանց, ովքեր բացառությամբ ան, ան այն մարածախ առեֆրոս բաղկոցների, ովքեր վաճառում են սնունդ, դեղորայք, քմիչք կամ ծխախոտ, որովհետև այդ անկերությունների այս ընթացքում ոչ միայն չեն դժվել, այլև գործիքներ կան, որ նրանց առեթուրա աճել է եւ եկամուտները աճել են, բացի նրանցից բոլոր այս անկերությունները աշխատողները ստանալու են օժանդակություն pedutyc։ Օժանդակությունը հաշվարկվելու հետեւյալ կերպ Բոլորը բոլոր նրանք, ովքեր 2020 թվականի մարտի 13-ից մարտի 30-ը աշխատել են եւ ստացել են աշխատավարձ, նրանք միանավակ կստանան իրենց ստացած աշխատավարձի 2020 թվականին իրեն ստացած աշխատավարձի 50% ի չափով գումար, բայց ոչ ոք պակաս, քան նվազագույն աշխատավարձն է, այսինքն 68000 դրամ եւ ոչ ավելի, քան նվազագույն աշխատավարձի կրկնապատիկը, այսինքն 136000 դրամ։ Աճակցության դրամադրման համար շահառուները պետք է մուտք գործեն online.ssa.im կայք եւ այնտեղ օ, օ, online եղանակով դիմում լրացնեն եւ հաստատվելուց հետո իրենց բանկային քարտի վրա կստանան այդ միանվագ գումարը։ Անփոփելով ասեմ, ավելի կարդ ասեմ, հա, բոլոր այն քաղաքացիները, ովքեր աշխատում են Յուհանովս ներում, Յուրատներում, Վարսավի ներում, գեղեցկության սրահներում կամ առաքտրիկետերում կամ Զբոսաշրջային ծառայություններ մատուցող ընկերություններում, նրանք բոլորը կարող են ստանալ այս օժանդակությունը միանվագ գումարի տեսքով նվազագույն աշխատավարձի չափով կամ դրա կրկնապատիկի չափով այսինքն 68-ից 136000 դրամից ստանալու 100000-ից ավել քաղաքացիներ ովքեր կլրացնեն կլ այդ դիմումները Պաշարքսյանը դիմադիրներնэлը ողջաբարաբար ասում են՝ եկել եք այստեղ թիթեռ եք նկարում, ավելի լավ է մարդկանց խնդիրներով ու հոգսերով զբաղվեք։ Մի ուրիշ անդիմադիրը լάσում է, որ մարդկանց են տներից անում, ովքեր վարձով են բնակվում, այսինքն այլ խնդիրների մասին են բարձրաձայնում։ Պետությունը տեղյակ է իշխանությունը այս ամենին, թե երբ անդիմադիրները բարձրաձայնում են այս ամենի մասին, հետո նոր պետք է մտածեք, այսինքն Բեռլինելու է քաղաքացիների վրա, թե իսկապես իշխանությունն անելու է իր քայլերը։ Դես էկ ես նման քաղաքական հայտարարությունները ուղակի չեմ հասկանում եւ անընդունելի եմ համարում եւ դրանք որևէ մեկը հիմնավորված չեն ասեմ ինչու որովհետեւ կառավարությունը առաջին օրվանից լծվել է աշխատանքի եւ արդեն 8 միջոցառումն է այսը կառավարությունն ընդունել որի միջոցով օգնում է քաղաքացիներին տտես վարողներին աշխատագիններին աշխատանք ունեցողներին չունեցողներին այսինքն պետությունը իր քաղաքացիների հոգսերի մասին գիտի շատ լավ եւ շատ ավելի շատ քան նրանք ովքեր փորձում են այդպես ցուստել, ցուստալ։ Հիմագիններ Դի են։ Բոլորն նրանք ովքեր փորձում են այդպես ցուստալ։ Մեր իշխանությունը, մեր կառավարությունը, կառավարության ղեկավարությամբ շատ քաջատեր եյակ են մեր քաղաքացիների խնդիրներից, ամենօրյա խնդիրներից, եւ մենք ամեն օր ստանում ենք բազմաթիվ նամակներ, եւ մենք շատ լավ ենք հասկանում մեր քաղաքացիների դժվարությունները այս օրերին, եւ հիմա միջոցառումներ ենք կազմակերպում այդ խնդիրները լուծելու համար կոնկրետ այս որոշումը այս այսօրվա այսօրվա այս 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 կառավարության ընդունած որոշումը 100 հազարավոր քաղաքացիներ ստանալու են գումարներ։ Ինչ է սա ենթադրում, որ այդ քաղաքացիները այդ գումարներով նորից սկսելու են այդ այդ դոմբաները, որ հիմա կառավարությունը տալու է քաղաքացիներին, նորից մտնելու տնտեսության մեջ եւ այդ մարտի գնալու են, ելի ար Restore-ն անելու, ելի օգտվելու են սննդի օբյեկտներից, խանութներից, դեղատներից, վճարելու են իրենց է, բար բարձկերը, հա, էլեկտր энерգիայի վճարները, գազի վճար, ջրի վճար եւ այսպես այդ գումարները տնտեսության մեջ նույնպես ճարժան արվելու են։ Այս ակսան այս դեպքում երբ այս քonkայլեր են արվում եւ դրանց մասին բարձրացվում է այսինքն առավարության քայլերի մասին նաեւ քորթարանում այստեղ բարետատան կողմից իրականացվող քայլեր արտակարգ ռեժիմի այս շրջանակներում այս դեպքում ինչու է զս ընդիմադ, դիմադին դինդիմատիկները բարձրացնում տարբեր հարցերի մասին եւ փաստորեն աստկացի տակ դնու, դնում այն աշխատանքը որ իրականացվում է անդիմադիրները գործն է բարձրացնել հարցեր, ոչ միայն անդիմադիրներն են բարձրացնում հարցերը այս օրերին, հարձեր նաև իշխանական պատգամավորները եւ կառավարական ներկայացուցիչները գիտեք ինչ բազմաթիվ ար벌ակներ կան լծումներ կան, որոնք կիրառվում են տարբեր երկրներում այս օրերին քաղաքացիների օժանդակելու օգնություն ցուցաբերելու համար եւ մենք քննարկում ենք բոլոր տար벌ակները եւ փորձում ենք ընտրել լավագույնները եւ տեղայնացնել Հայաստանի համար։ Այսինքն Հայաստանի պետական բյուջեի ճարմանափակ է եւ մենք պետք է լավագույնս օգտագործենք մեր պետբյուջեի միջոցները, որպիսի հեշտությամբ հաղթահարենք այս դժվարին օրերը միասին։ Իսկ ոնի մադիների վարշադանաց հարցերի մեջ ես դուք տեսնում եք մտահոգություններ թե քաղաքական գուցե դիվիդենտ շահելու խնդիր, այսինքն նրանք զուտ մտահոգություններ են, առաջարկներ իշխող ուժին, թե այլ խնդիր եք նայեւ տեսնում։ Ճիշտնասած իհարկե ես ցանկանում նրանց ը Ել ելույթերին անդրադառնալ, ես ավելի շատ կփորձեմ ասել թե ինչի այս օրենալում կարավարեցին։ Եվ ինչիք կարծում իսկապես պետությունը կարողանա այս ամբողջ խնդիրների այս շրջանակից դուրս գալ, ավելի առողջացած, իսկապես քայլերը, որ արվում են ըստ ծես իրենց արդյունքը կտան։ Միանշանակ կարողանալու ենք այս վիճակից դուրս գալ, իհարկե տնտեսական խնդիրներն ունենալու եւ անհնար լինելու դրան շրջանցել բայց հնարավորինս քիչ վնասներով կփորձենք այս իրավիճակից դուրս գալ եւ սրա հետեւանքով ավելի ուժեղ, ուժեղացած եւ միասնական կլինենք Տիեփան Սարգսյան այսօր նաև քննարկում էր հարցը որ եթե անձը վարակակիր անձ է հետո մահանում է դիահերցել չդիահերցելու խնդիրը այսինքն որ նաև հարազատները շփվում են թե ոչ տարբեր երկրներում տարբեր կերպ են այս հարցին մոտենում որոշ երկրներում ավելի խիստ է այս առումով իրավիճակը դուք ի՞նչ եք կարծում օրինագիծը որքանով է այս սպահին խելամիտ ներկայացնել արդյոք Պարետատունն ինքը չեր կարող որոշակի օրերի համար այսինքն հաջորդի օրերի համար սահմանել խստացումներ այս առումով որպեսզի օրինակ հարազատները շփվում չունենան ինչ տեսակ է ունենք հենց իմ ազգային ժողովում քննարկվում է այդ հարցը տեսեք ուսումնասիրելով իտալիայի փորձը մենք գալիս ենք եզրահանգման եւ տեսնում ենք որ բազмаթիվ դիահերձոններ ովքեր դիահերձել են կորonavirուսի հետևանքով մահացած քաղաքացիներին վարակվել են կորոնավիրուսի վանդությամբ Ես հիմա այս գenժով եմ քննարկվում է հարց, որը որպես այն քաղաքացիներում ու մտ հաստատվել է եւ նրանք մահացել են կորոնավիրուսից, նրանց չդիա հերձենք, որպեսզի նախ չվտանգենք նա մեր դիա ձոների առողջությունն ու յոավանտան եւ ամտանգությունը եւ, և հետեւաբար նաեւ նրանց ընտանիքի անդամների անվտանգությունը։ Ես հիմա այդ հարցը քննարկվում եւ ես հույս ունեմ եւ լիա հույս ունեմ, որ հիմա այդ հարցը կընդունվի, այդ նախագիծը կընդունվի։